Բարև բոլորին, ձեր հետ այսպերքն է։ Այսօր մենք կփորձենք խոսել այն մասին, թե որն է կյանքի իմաստը առանց միստիցիզմի, առանց կրոնական դոգմաների, միայն մատերիալիստական տեսանկյունից։ Ինչու է մարդիկ միշտ տալիս այս հարցը։ Հին ժամանակներից փիլիսոփաներ գլուխ են կոտրում այդ հարցի շուրջ։ Կրոնները տվել են պատրաստի պատասխաններ, իսկ ժամանակակից միտումներն ու երկրազարգացումը խոստանում են իմաստ գտնել ամեն ինչում, յոգայից մինչև ներդրումային պորտֆել։ Բայց ինչ կլինի, եթե կյանքի իմաստը ոչ թե այնտեղ դրախտով կամ ապագայում է, այլ հենց այստեղ, մեր ամեն օր ապրելու ձևի մեջ։ Այս տեսանյութում մենք կդիտարկենք կյանքի իմաստը գիտության և մատերիալիզմի աչքերով, ինչպես է մարդիկ ձևավորված, ինչու ենք մենք այդպես վարվում և ոչ թե այլ կերպ, և ինչն է իրականում կյանքը իմաստալից դարձնում։ Ձանձրալի դասախոսություններ չեն լինի, միայն կոնկրետ գաղափարներ, որոնք կարող են կիրառվել հենց հիմա։ Բաժանորդագրվեք այս պետքարիքին և մենք սկսում ենք։ Այսպիսով, ինչ են ասում գիտությունն ու մատերիալիզմը կյանքի իմաստի մասին։ Մատերիալիզմը աշխարհը դիտարկում է օբյեկտիվորեն, ամեն ինչ գոյություն ունի անկախ մեր ցանկություններից կամ համոզմունքներից։ Մարդը բնության և հասարակության մի մասն է, իսկ նրա կյանքը պատմական և կենսաբանական գործընթացների մեծ շղթայի մի մասը։ Մենք ստեղծված չենք որևէ աստվածային ծրագիր իրականացնելու համար։ Մեր կյանքը ձևավորվում է բնության և հասարակության օրենքներով։ Բայց սա կյանքը դատարկ կամ անիմաստ չի դարձնում։ Հակառակը, այս օրենքների ըմբռնումը մեզ իրական հնարավորություն է տալիս գործել գիտակցաբար։ Մենք տեսնում ենք, որ մեր գործողությունները ազդում են աշխարհի, այլ մարդկանց հասարակության ապագայի վրա։ Պարզ օրինակ, գիտությունը ուսումնասիրելով մենք հասկանում ենք, թե ինչպես է գործում աշխարհը, և կարող եք օգտագործել այդ գիտելիքները կյանքը ավելի լավը դարձնելու համար։ Բուժել հիվանդություններ, կառուցել քաղաքներ, ստեղծել տեխնոլոգիաներ։ Եվ սա իմաստալից կյանք է։ Մենք պարզապես չենք շարժվում հոսանքի հետ, այլ իրականում վերափոխում ենք մեզ շրջապատող աշխարհը։ Մատերիալիզմն ասում է, կյանքի իմաստը կախարդական բարձր կոչման սպասելը չէ, այլ մեր ունեցածը, մեր գիտելիքները, մեր ձեռքերը, մեր միտքը օգտագործելը և կյանքին, հասարակությանը և աշխարհին իսկապես հասնելը։ Հիմա եկեք նայենք կյանքի իմաստի պրակտիկայի և փոխազդեցության միջոցով։ Մատերիալիզմը մեզ ասում է, մարդը չի ապրում վակուումում։ Մենք ոչ միայն կենսաբանական էակներ ենք, այլև սոցիալական և ակտիվ։ Եվ կյանքի իմաստը դրսևորվում է հենց դրանում, թե ինչ ենք անում և ինչպես ենք փոխազդում աշխարհի և շրջապատի մարդկանց հետ։ Բայց մենք չենք խոսում ձանձրալի աշխատանքի համար աշխատանքի մասին։ Սա ներառում է գործունեության բոլոր ձևերը։ Ստեղծագործել, սովորել, օգնել ուրիշներին, նոր բաներ հորինել, փորձարկել, շփվել, կիսվել գիտելիքներով կամ հույզերով։ Սա բոլոր իրական գործողություններ են, որոնք մեր կյանքը դարձնում են իմաստալից։ Օրինակ նկարիչը ստեղծում է նկարներ, որոնք ոգեշնչում են ուրիշներին։ Գիտնականը հայտնաբերում է մի բան, որը օգնում է մարդկանց ավելի լավ ապրել։ Մեկը աջակցում է ընկերներին կամ ընտանիքին, մեկը սովորեցնում է ուրիշներին, մյուսը արտադրում է անհրաժեշտ իրեր և այլն։ Այս բոլոր գործողությունները իմաստալից գործողությունան ձևեր են, քանի որ դրանք իրական ազդեցություն են ստեղծում աշխարհի վրա։ Եվ այստեղ կարևոր է հասկանալ, կյանքի իմաստը ինքը քեզ գտնելու վերացական նպատակը չէ, այլ կոնկրետ քայլեր, որոնք մենք անում ենք ամեն օր։ Մեր ձեռնարկած յուրաքանչյուր գործողություն աշխարհի հետ յուրաքանչյուր փոխազդեցություն է, որը կյանքը դարձնում է լիարժեք և իմաստալից։ Իսկ դուք ինչի մեջ եք իմաստ գտնում։ Գրեք ձեր պատկերացրած իմաստը, իսկ մենք շարունակում ենք։ Հաջորդ կարևոր կողմը կյանքի իմաստն է հասարակության միջոցով։ Մարդը սոցիալական էակ է։ Մենք գոյություն չունենք մյուս մարդկանցից առանձին, և մեր գործողությունները միշտ ազդում են հասարակության վրա։ Մատերիալիզմը ցույց է տալիս, կյանքի իմաստը դրսևորվում է այնտեղ, որտեղ մեր գործողությունները նշանակալից են ուրիշների համար, որտեղ մենք մասնակցում ենք հասարակության կյանքին և նպաստում ենք ընդհանուր բարօրությանը։ Սա կարող է դրսևորվել տարբեր ձևերով։ Օրինակ բժիշկը բուժում է մարդկանց, ուսուցիչը դասավանդում է, կամավորը օգնում է դժվարության մեջ գտնվողներին, իսկ սովորական մարդը կարող է աջակցել սիրելիներին կամ ինչ-որ օգտակար բան անել իր քաղաքի համար։ Այս բոլոր գործողությունները կյանքի իմաստի դրսևորում են, քանի որ դրանք իսկապես ազդում են մեր շրջապատող աշխարհի վրա։ Կարևոր է, կյանքի իմաստը հասարակության միջոցով մարդկությանը ծառայելու վերացական գաղափար չէ։ Սա գործնական գործողություններ են, որ մեր շրջապատի մարդկանց կյանքը դարձնում է ավելի լավը։
Նույնիսկ փոքր արարքը կարևոր է, եթե այն օգնում է կամ արժեքավոր բան է ստեղծում ուրիշների համար։ Նյութական աշխարհում մարդկանց հետ փոխազդեցության միջոցով մենք հասկանում ենք, որ մեր կյանքը դատարկ չէ, այն իմաստալից։ Հասարակությունը այն միջավայրն է, որտեղ մեր գործողությունները կշիռ եւ իմաստ են ձեռք բերում։ Իսկ հիմա եկեք կյանքի իմաստին նայենք պատմության պրիզմայով։ Մարդը պարզապես անհատ չէ, մենք մարդկության մեծ պատմության մի մասն ենք։ Մատերիալիզմը մեզ սովորեցնում է, որ մեր գործողությունները հետք են թողնում ազդում են ապագայի վրա եւ ստեղծում է մի աշխարհ, որտեղ կապրեն ուրիշները։ Այստեղ կյանքի իմաստը իրական բան թողնելն է, գիտելիքներ, հայտնագործություններ, գաղափարներ, արվեստի գործեր, օգտակար գործեր, որ մեզանից ավելի երկար կապրեն։ Սրանք վերացական հավերժության հետքեր չեն, այլ աշխարհում կոնկրետ փոփոխություններ, որոնք կարելի է տեսնել եւ գնահատել։ Օրինակ շինարարը ստեղծում է շենքեր, որոնք վարկած կծառայեն երկար տարիներ։ Գիտրականը հայտնագործություն է անում, որը կօգնի ապագա սերունդներին։ Հասարակության մեջ, գիտության մեջ, մշակույթով կամ ահորյա կյանքում մեր յուրաքանչյուր քայլը պատմական գործընթացի մեծ շղթայի մի մասն է։ Կյանքի իմաստը որևէ միստիկ նպատակի սպասելը չէ, այլ այստեղ եւ հիմա գործել է, իրական հետք թողնելով պատմության եւ այլ մարդկանց կյանքում։ Եվ այստեղ է, որ դրսևորվում է մեր կյանքի իրական արժեքն ու նշանակությունը։ Եվս մեկ կարևոր կետ։ Կյանքի իմաստը բացահայտվում է ոչ միայն աշխատանքի կամ հասարակական գործունեության միջոցով, այլև անձնական զարգացման եւ հայտնագործությունների ուրախության միջոցով։ Մենք կարող ենք ուսումնասիրել, սովորել նոր բաներ, փորձել նոր բաներ, բացահայտել աշխարհը եւ ինքներս մեզ։ Ամեն անգամ մենք ինչ-որ նոր բան ենք սովորում, բնության, գիտության, մարդկանց կամ նույնիսկ մեր մասին, մենք խորություն եւ հարստություն ենք հաղորդում մեր կյանքին։ Դա կարող է լինել հետաքրքիր գիրք կարդալը, նոր հմտության տիրապետումը, ճանապարհորդելը կամ ստեղծագործական փորձարկումները։ Ամեն ինչ, որը ընդլայնում է մեր աշխարհի ընկալումը եւ օգնում է մեզ աճել որպես անհատներ, կյանքը իմաստալից է դարձնում։ Եվ ամենակարևորը, այդ իմաստը վերացական չէ։ Այն դրսևորվում է հենց հիմա հայտնագործությունների հաճույքի, ամեն օր ստացվող զարմանքի եւ ոգեշնչման մեջ։ Եվ մենք բացահայտում ենք ինչ-որ նոր բան, աշխարհը մի փոքր ավելի հարուստ է դառնում, եւ մենք մի փոքր ավելի ամբողջական ենք դառնում որպես անհատներ։ Կյանքի իմաստի մեկ այլ կարևոր կողմն այն է, թե ինչպես ենք մենք միասին հաղթահարում դժվարությունները եւ փոխում աշխարհը դեպի լավը։ Մատերիալիզմը ցույց է տալիս, որ կյանքը կարող է դժվար անարդար լինել եւ մեկ մարդու համար դժվար է ինչ-որ բան փոխել։ Բայց երբ մարդիկ միավորվում են, գործում են միասին, օգնում են միմյանց, ստեղծում կոլեկտիվ լուծումներ, այդ ժամանակ կյանքը ձեռք է բերում իրական իմաստ։ Օրինակ մարդկության պատմության մեջ մարդիկ միասին կառուցել են քաղաքներ, ստեղծել գիտություն, հաղթել հիվանդություններն ու որոշ սոցիալական խնդիրներ։ Երկրաչափ ներդրում կարևոր է, բայց իրական արդյունքը ձեռք է բերվել համատեղ ջանքերով, եւ մենք աջակցում ենք միմյանց եւ միասին հաղթահարում դժվարությունները։ Եվ այստեղ իմաստը անձնական հաղթանակի մեջ չէ, այլ կոլեկտիվ գործողության մեջ է։ Այն բանում, որ միասին ենք ստեղծում բարելավում եւ պաշտպանում աշխարհը, կյանքը դարձնում ենք ավելի լավը ոչ միայն մեզ համար, այլ մեր շրջապատի բոլորի համար։ Իսկ հիմա մարդկության առաջ ծառացած է մի շարք հիմնախնդիրներ, որոնք պահանջում են լուծումներ։ Այդ խնդիրների լուծումը եւս մեկ այլ է պատմության կերտելու մեջ։ Այսպիսով մենք կյանքի իմաստը դիտարկեցինք մատերիալիստական տեսանկյունից։ Այն դրսևորվում է մի քանի բաներում՝ մեր գործելակերպի եւ աշխարհի հետ փոխազդեցության մեջ, հասարակությանը մեր մասնակցության մեջ, ապակա սերունդների թողածի մեջ եւ իհարկե մեր անձնական զարգացման եւ հայտնագործության ուրախության մեջ։ Մատերիալիզմը վերևից պատրաստի իմաստ չի տալիս, սակայն այն ցույց է տալիս, որ կյանքը իմաստալից է դառնում եւ մենք գործում ենք գիտակցաբար, ստեղծագործաբար եւ մեր շրջապատող աշխարհի շահերից ելնելով։ Ամեն օր յուրաքանչյուր գործողություն, յուրաքանչյուր հետագործություն քայլ է դեպի մեր կյանքը իմաստալից դարձնելը, որպեսզի մենք մեր հետ կթողնենք պատմության մեջ, որպեսզի մենք ինքներս զգանք ապրելու ուրախությունը։ Այսպիսով կյանքի իմաստը ինչ-որ տեղ չէ, հետավոր ապագայում կամ վերացական գաղափարների մեջ։ Այն այստեղ եւ հիմա է։ Այն, ինչ մենք անում ենք եւ ինչպես ենք ապրում։ Այն, ինչ մենք ստեղծում ենք, հայտնաբերում եւ անում ենք ուրիշների համար։ Եվ սա իմաստը, պարզ գործնական, սահմանալուորեն ազատ ստեղծել, ապրել եւ գործել հենց հիմա։ Կարևոր է հիշել, կյանքի իմաստը ֆիքսված չէ եւ բոլորի համար նույնը չէ։ Այն դրսևորվում է մեր յուրաքանչյուր օրվա, յուրաքանչյուր գործողության եւ մեր շրջապատող աշխարհի հետ մեր փոխազդեցության մեջ։ Սա գիտակցելով մենք կարող ենք ապրել ավելի լիարժեք, իմաստալից եւ ակտիվ։ Եվ վերջապես, մատերիալիզմը մեզ հիշեցնում է,
որ մեր կյանքը եսակի է եւ վերջավոր։ Եվ այդ պատճառով մեր յուրաքանչյուր քայլը, յուրաքանչյուր որոշում եւ ներկայ յուրաքանչյուր բառ հնարավորություն է մեր կյանքը իմաստալից դարձնելու եւ մեզնից հետո հետ թողնելու համար։ Հավանեցիք տեսանյութը, մեր կիսվեք այն ձեր էջերում։ Մինչ հանդիպում։